Կաուճուն ձեզ սիրելի քույրեր, եղբայրներ, տիրոջ անունը փառավորվի, աստված Հավիդյան է, Հավիդենից, աստված կա, եղել է և կմնա որպես ճշմարիտ աստված, որպես ամենակարող Տեր, որպես Հավիդենական թակավոր, Փառք տիրոջը, մենք ենք փոփոխությունների ենթակա, մենք ենք թերահավատության ենթակա, կասկածամտության և հուսահատության։ Սիրելիներ, ես այսօր խոսելու եմ այդ թեմայի վերաբերյալ, որ թերահավատությունը տանում է մեզի կասկածամտության, կասկածամտությունը հուսահատության և հուսահատությունը տանում է մահվան։ Բոլորը քաջ իմանան, որ ան երևույթ թշնամին, որ մենք չենք տեսնում, մեզի գերելով, մեզի իրեն ծառայեցնելով, մենք էլ սիրով ենթարկվելով նրան, մեր անձը կապում ենք դժոխային տանջանքների հետ։ Այսինքն, մենք ծառայում ենք նրան, ենթարկվում ենք նրան, ան երևույթ թշնամու և մեր անձը հետսեդե գնում է կործանման։ Քրիստոսի կալուստի ժամանակ բոլոր անավատները, բոլոր վախկոտները, բոլոր թերահավատները և կասկածամիտները նրան գնալու են Հավիտենական կորուստ։ Աստված գիտե մարդկանց սրտերը և ճանաչում է յուրականչուր մարդու, մենք չենք կարող Աստծո երեսից պահվել։ Մեկ հանինները հավատքից մոլորելով նավակոծություն կրեցին հավատքի կողմանը։ Առաջի Տիմոթեոս 1:19-ը։ Որովհետև Հակոբոս 1:15-ում ասում է. Այսուհետև ցանկությունն է հեղիանում մարդու մեջ, այսինքն ցանկությունը սկսում է արդեն կատարել իրագործվել մարդու սրտի մեջ, ծնվում է մեղքը, մեղքն է հեղիանում և մահն է ծնում։ Մի խաբվեք իմ սիրելի եղբայրներ, քույրեր, որովհետև մեզի սպասվում է լսողներին, հավատացողներին և ընդունողներին և պատրաստվողներին Հավիտենական կյանք Աստծո շնորհքով Քրիստոսի թափած այրնով։ Փառք տիրոջը։ Եբրայեցիս 10:35-36-ում գրված է. Ձեզ մի ծեկեք այն վստահությունը, որ մեծ վարսկի հատուցում ունի, ձեզի պետք է համբերել, որպեսզի Աստծո կամքը ընելով խոստումները վայելենք։ Եթե մենք կոստնում ենք վստահությունը Աստծո վրա, որ մեծ վարսկ ունենք ստանալու Աստծոց, եթե մենք կոստնում ենք այդ, մեր հավասարակշռությունը խախտվում է Աստծո հետ, և համբերությունը հատնում է հետսեդե, և մենք այլևս կորցնում ենք մեր փրկության ստանալու հավատքը, և այդպես գնում ենք կործանման։ Ես նորից եմ կրկնում, Եբրայեցիների մեջ գրված խոսքը, 10:35-36, ձեզ մի ձգեք, մի թողնեք, մի հիաստապվեք, այն վստահությունը, որ ունի Աստծո վրա, որ մեծ վարսկի հատուցում ունի, մեզի բոլորիս պետք է համբերել, որպեսզի Աստծո կամքը ընելով խոստումները վայելենք, ինչ որ Աստված խոստացել է մարդուն։
Ինչ է պետք մեզի դրա համար, առաջի Պետրոս 4:9-ը. Անավադությանը, կասկածամտությանը, թերահավատությանը, հուսադությանը դեմ կեցեք հավատքով. Միայն մենք կարող ենք հաղթահարել Աստծո վրա ունեցած հավատքովը, դեմ կենալ նրան, որովհետև սիրելներ, Աստծո խոստացածը ռեալ է և անփոփոխ է, բայց մարմինը ուրոր մեզի տանում է, մարմնի միտքը ուրոր մեզ տանում է, կասկածամտությունը, հուսահատությունը ուրոր մեզ տանում է, դա դժոխային հոդ է գալիս, մենք զգում ենք այդ հոդը, և մենք գերված, որ մի ժամանակ մենք էլ ենք եղել, ազատագրվել ենք Քրիստոսի տված հավատքով և Քրիստոսի զոհաբերությամբ իրեն արնով, որ թողություն էր մեզի մեր մեղքերի թողության համար, նա մանավանդ անհավատության, որ մենք Աստծո հանդեպ ունենք, ուղղակի արդակնապես հավատք, բայց չունենք խորապես հավատք, ինչպես գրված է Հովանու ավետարան 3:36. Աստծոն հավատացողը հավիտենական կյանք ունի, բայց ով որ Աստծուն չի հնազանդվում, Աստծո բարգությունը գուկա նրանց վրա։ Այսինքն հավատքը ուրիշ բան է հավատալ Աստծուն, հնազանդվելը ամենագլխավորն է, քայլ անել Աստծուն մոտենալու։ Փառք Տիրոջ սիրելիներ, Աստված կուզե յուրաքանչյուրիցս, որպեսզի մենք այդ քայլը անենք, Գաղատացիներ 5:1. Ամուր կեցեք այն ազատությունով, որ Քրիստոսը ձեզի ազատեց, նորեն ծառայության լուծի տակ մի մտնեք, ամուր բռնենք մենք այն ազատությունը, որ Քրիստոսը մեզի ազատեց, ինչից ազատեց, մահից և դժոխքից, մեզ ազատեց խավարի իշխանությունից, որ գրված է Եպեսացի 2-րդ գլուխ 1-ից մինչև 7-րդ համարի վերջը, և նորեն ձեր մարմնի մտքի ցանկությունների կիրքերին ծառայություն մի անեք, դա աներևույթ թշնամու բոլոր կամքը կատարելն է, որ մենք գերված ծառայություն ենք արել, մինչև մեր սիրտը փշրվելը Քրիստոսին դառնալը, և նրանց սիրտը, ում փշրված չէ, ում հավատքը իրեն մեզ ձևավորված չէ, դիմեք Աստծոն, որ Աստված առատապես կուտա մարդկանց, վստահություն, որ իրեն հավատան, որ ինքը կա, եղել է և կմնա հավիտյան։ Ուրեմն, առաջի Կորինթացիներ 15:34. Արտարությունով զգաստացեք ու մեղք մի գործեք։ Սիրելիներ, մեղքը անավադության առարկն է, Աստծո վրա ունեցած անավադությունն է, իսկ մեղք մի գործեք, դա հետևանքն է, առարկն է, հետևանքը, այդ մեղքի հետևանքը, որ տանում է առարկի։ Բուն մեղքը Աստծո վրա եղած անհավատությունն է, և այսպիսով շատերը ասում են, որ մենք Աստծո վրա ունենք հավատ, բայց երբ որ լսում են խորապես և ծանոթանում են Աստծո խոսքին, մտածում են, որ մեր մեջ հավատ գոյություն չունի, այսինքն այդ հավատքը նրանք համարում են արդեն ոչնչություն։ Երեմիա 23:6. Արտարությունով զգաստանալ կնշանակե, Տերը մեր արտարությունն է, սա իրեն անունը, մենք Աստուծմով պիտի արտահանավ, արտարությունով զգաստացեք, այսինքն Աստուծմով զգաստացեք,
Որտեւ նրա անունը Աստծո անունը Տերը մեր արտարությունն է կոչվում։ Փարտիրը սիրելներ։ Եթե ոմանք ասում են, որ մենք զգաստ ենք, մենք արտարացած ենք, արտարությունը միայն Քրիստոսի վրա եղած հավատքն է։ Եթե մենք ծառայում ենք Աստծուն, անմնացորդ նվիրված ենք նրան, եւ մեր կյանքը նա է, մենք ուրիշ կյանք չունենք, եւ մեր սրդի մեջ զբաղվածությունը գերադաս է եւ լիարժեք է Աստծո վրա եղած հավատքով, դա ուրախալի է։ Մենք կարող ենք ուրախանալ, որ մեր սիրտը, մեր անձը կառավարում է Աստված։ Բայց մտքերին, ցանկություններին մի տրվեք, մի գերվեք, մի ենթարկվեք խավարի անպետուղ գործերին, սատանայի մտքին ու կամքին։ Ռոմայեցի 1:17 Աստծո արտարությունը հավատքեն է ու հավատքի համար կհայտնվի, ինչպես գրված է, թե արտարացած մարդը, ով որ արտարարում է Քրիստոսի արյունով, նրանով է ապրում։ Արտարացած մարդը հավատքով պետք է ապրի, Քրիստոսի վրա ունեցած հավատքով։ Եբրայեցի 10:38 Ասում է, իսկ եթե մեկը հավատքից ետ կենա կամ մոլորվի, գիտենալով հետ կնա, իմ հոգիս անոր պիտի չհաջի։ Այսինքն մեր հավատքը զգուշության վրա է, որպեսզի մեր ուշադրությունը բևեռենք Աստծուն և Աստծուն ծառայենք մաքուր և անարատ սրտով։ Սիրելիներ, հավատացյալ կոչվածներ, ով որ կոչվում է հավատացյալ, ես էլ ձեզ հետ մեկտեղ, որ կոչվում ենք հավատացյալ, մարդիկ կարող են տեսնել, ինչ որ խոսքեր ասենք, մարդիկ հավանություն տան և ասեն, որ իրոք որ լավ հոգևոր է։ Բայց սրդերը քննող Աստված է։ Պտուղը պետք է տեսնեն, նոր ճանաչեն, մենք համապատասխանում ենք այդ պտուղին, եթե մենք ծառ ենք, ինչ պտուղ ենք բերում, ծառի անունը կոչվում է տանձ, աշունը կերևա, տանձի ծառ է, թե փոշ է բուսնում։ Եթե որևիցե միրգ չի կարող իր պտուղից տալ, նշանակում է ուղղակի իրեն անունն է այդ պտուղը։ Առաջի Կորինթացին 13-րդ գլուխ, կներեք 3-րդ գլուխ, 12-13 համար, եթե մեկը այս հիմի վրա գործածելու լինի ոսկի ազատ պատվական քարեր, այսինքն թանկարժեք քարեր, որ թանկ է, ոսկուտեր է տանկ, այդ օրը Երևան պիտի ելնե, կրակը պիտի հայտնվի, ամեն մեկի գործը ինչ տեսակ է, կրակը պիտի փորձե, եթե մեկի շինած գործը խոտ է, փայտ է, եղեք է կամ բամբուկ, կրակը, երբ որ հայտնվի, դրանք պետք է այրվի։ Մենք կարող ենք վստահել մեր անձի վրա, որ մեր անձը շինում ենք ոսկու արծաթի և պատվական քարերի վրա։ Միայն այդ երեք կատեգորիաները, որոնք որ իրենց անձը շինում են, այդ երեք կարևոր անվանումների վրա
Այսինքն գերազանց են սկսել իրենց հավատք եւ գերազանցը վերջացնում են եւ կրակը կա փորձե եւ այդ փորձած կրակը ավելի կմակրե եւ Գերեվան նրանց շինած գործը նա վաս պիտի ստանա Գալու է դորը Հիմիկվանից մենք պետք է զգուշանանք թե ինչով ենք շինում մեր հոգևոր տաճարը մեր հոգևոր շինությունը ինչից ենք սկսել ավազի վրա ենք կառուցում թե Քրիստոսի ժայռի վրա որ ամուր է յուրաքանչյուրս կարող ենք մեզի իմանալ եւ մեզի համար հարց ու պատասխան անել Կարող ենք մենք թաքցնել որևիցի եղբորից քրոջից եւ այլն մեր որբիսի մեր հոգեոր մերկությունը չերևա բայց մենք մեզանից չենք կարող թաքցնել Եթե մեր սրտերը մեզի մեղադրում են որ կան առավել աստված որ մեր սրտերից վեր է մեծ է բարձր է Մեր սիրտը երբեմն հանդիմանում է մեզի մեր թերությունների համար երբ որ թերություն ենք անում Դա մեր խշմտանքն է որ մեզի հանդիմանում է արարքների համար թերածումների վրիպումների համար Եթե մեր սրտերը մեզի մեղադրում են հասկացեք աստված մեր սրտերից մեծ է Այդ մարմնի խշմտանքի մեղադրված սիրտը երկուս կանգնելու աստծո առաջ եթե չփոխվի Կանգնելու է աստծո առաջ եւ աստված մեր սրտերից մեծ է ավելի մեծ դիտողություն անելու այդ դիտողությունը կլինի ճակատագրային Ուրեմն հայտնության երրորդ գլուխ 7-րդ խոսք Ով որ ականջ ունի թող լսե հոգին ինչ կսե եկեղեցիներին Հոգին մարդկանց ուզում է զգուշությամբ խրատով դարձի բերել այն գեշ ճանապարհներից այն գեշ մտքերից այն գեշ կասկածներից որոնք ապականում են մեր ներքնաշխարը մենք կարող ենք սիրել ներ ինչպես մնացորդանց 13-18-ում է գրված երկրորդ մնացորդանց հուդայի որդիները Իրենց աստծուն ապավինելու համար ուժ կդան։ Այսին ինչ է պետ մեզի ուժ կդնել։ Ուժը մենք չունենք։ Ուժ կդնել կնշանակե դիմել աստծուն։ Երբ որ մենք դիմում ենք աստծուն, նա է մեզի օգնում, որ մենք ուժ կդնենք։ Նաումի 1:7 Տեր Եհովան բարի է։ Նեղության օրը ամրություն է, իրեն ապավինողներին ճանաչում է, փառք Տիրոջը։ Սիրելիներ, ամեն ժամանակ Աստված պատրաստ է յուրաքանչյուր մարդուն օգնելու, աջակցելու հոգիով, որոնք ճշմարտության ճանապարհն են որոնում, թե ինչպես Աստծոն մոտենան։ Սաղմոս 34:11-16 Եկեք որդիներ ինձի մտի գերեք, տիրոջ վախը ձեզի սովորեցնեմ, ով է այն մարդը, որ ապրել կուզե, շատ օրեր կսիրե բարություն տեսնելու համար, առաջին, թողի լեզուն չարություն են պահե, երկրորդ, շրտումները նենգություն խոսել է, Երկրորդ Այս երկու կարևոր կետերը որ մենք նշեցինք ով որ ուզում է ասում է եկեք ինձի որդիներ ինձի մտի գերեք ով է այն մարդը որ ապրել կուզե շատ օրեր ապրելու համար եւ տեսնելու համար բարություն ուրեմն այս երկու կարևոր կետերը Գետերի համար
Նա պետք է պայքարի Աստծուն աղոթք ու խնդրված կանի, ինչպես մենք կարտացինք։ Տեր Եհովան բարի է նեղության օրը ամրություն է, այս էս ժամանակ Աստված կուտա մարդուն կարողություն և ուժ, որպեսզի մարդը կարողանա հաղթահարել, կարողանա հաղթության մեջ առաջ գնալ։ Խաղաղություն փնտրե ու անոր ետևեն գնա։ Չարություն է երածիր ու բարություն արե։ Փառք Տիրոջ ջան։ Աստված իրեն աչքերը ուղղում է այն հոգիների վրա, որոնք անոնց ագաժները կդարձնեն աղոթքին։ Շարունակության մեջ այդպես է ասում, որովհետև Տիրոջ աչքերը արթանների վրա են և անոր ագաժները անոնց աղոթքին։ Այսինքն մենք մենակ Տիրոջ մոտենալու համար աղոթքով պետք է հաղթահարենք և զորություն կարողություն տվողը նա է։ Առաջին Պետրոս 2 առաջի և երկրորդ խոսքեր։ Սա մարդու ամենագլխավոր քայլն է։ Մեկտից զգեք ամեն չարություն, խաբեություն, նախանձ և հակառակություն։ Մանուկի նման, ինչպես է մանուկը կատին փափագում, անկեղծ և միայն փապագով, անկեղծ փապագով։ Մանուկի նման բանական և անխարտախ կատին փապագեք, որպեսզի նրանով աճիք մինչև փրկություն։ Եթե ճաշակելեք, Տերը քաղցրե։ Սիրելներ, պետք է մեզի քայլ անել, մեկում դնել ամեն չարություն, ամեն խապեպայություն, նախանձ և հակառակություն։ Մենք ընդօրինակենք մանուկին, ինչպես մանուկը բանական անխարտախ կատին է փապագում, որպեսզի նրանով աճենք մինչև փրկություն։ Եթե մենք մանուկի նման չանկեղծանանք, մանուկի նման մեր Քրիստոսի բանական անխարտախ ստիգներից կատիշ չծնվենք, մենք չենք աճի և չենք հասնի փրկությանը։ Ուրեմն երկրորդ Հակոբոս 1:21 ուստի ամեն աղտեղություն, աղտեղություն կոչվում է կեղդոտ անմաքուր բաներ, մեկտի ձգելով հեզությամբ ընդունեցեք ձեր մեծ սերմանված խոսքը, որ կարող է ձեր հոգիները փրկել։ Մենք մինչև մեկում չդնենք բոլոր կեղդոտ բաներ, չարություններով մեկտեղ չենք կարող հեզությամբ ընդունել մեր մեծ սերմանված խոսքը, մինչև չդնենք կողքի, այսինքն դնելուց հետո է հայտնվում հեզությունը, որ մենք խոնարհվում ենք Աստծո խոսքին։ Հեզությամբ ընդունեցեք ձեր մեծ սերմանված խոսքը, որ կարող է ձեր հոգիները փրկել։ Որովհետև սիրելիներ, այստեղ օգնում է արդեն իսկ Աստծո հոգին, որը գրված է 2 Կորինթացի 3:17. Ուր Տիրոջ հոգին կա, հոն ազատություն կա։ Այսինքն որտեղ Տիրոջ հոգին կա, ներկայությունը կա, օգնում է մեզի, մեզի ազատում է։ Սիրելիներ, ովքեր զգացել են և ապրել են այդ կյանքը, այդ մոմենտը, նրանք կարող են հասկանալ ինձ, ինչ եմ ասում։ Միայն
Աստծո հոգին է ազատ անում, որ մենք չենթարկվենք մարմնի արարքներին։ Ես հետագայում կանդրադառնամ։ Գաղատացի 5:25-26 Հոգով ապրենք, հոգի համեմատ քայլենք, սնապաղց չլանք, մեր անձի պարծանքով կամ եսասիրությունով էգոիզմով չշարժվենք։ Սնապաղց դա է նշանակում։ Մեկս մեկ գրգրելով, իրարու վրա նախանձելով։ Սա մարդկային բնությունն է։ Եթե մենք մարդկային բնությունից ազատագրված չենք, մենք մարդկային բնության թագարտի մեջ ենք կապված վիճակով։ Միայն այդ թագարտից կարող ենք ազատվել, երբ որ մենք դիմենք Հիսուս Քրիստոսին։ Ինչպես մենք կարդացինք Գաղատացի 5:1, ամուր կեցեք այն ազատությունով, որ ձեզի Քրիստոսը ազատ է, այսինքն այդ սատանայի սարդի որոգայտից ազատեց մեզի Հիսուս Քրիստոս։ Նորից մի մնեք այդ սատանայի թագարտի սետքի մեջ։ Մենք ինքս դիգյան հոժարակամ ենք մտնում, սիրելնեի, ովքեր շարունակում են դերևս, բայց Աստված մեզի ազատել է։ Ընդտակար և չկա, որ սկզբունքներին ենք նորից դառնում, որ մենք ծառայություն ենք արդարան։ Ինչ է պետք մեզի, Եբրայեցի 2:1, ալ ավելի ուշադրություն դարձրեք ձեր լսած բաներին, ինչ որ մենք լսում ենք հոգևոր, դրանց ուշադրություն դարձրեք, որպեսզի չպակսիք, հավատքը ձեր մեջ չպակսի։ 6:1 գրված է, Քրիստոսի վրայով հին պաշտմունքի սովորություններից ազատվելով հրաժարվենք կատարյալին գալու։ Մենք պաշտել ենք մեզի, մեր եսին, մեր կամքին, մեր ցանկություններին։ Մենք, եթե Աստված ազատել է մեզի, նրանք, ովքեր ազատված են համարում իրենց, ազատվել են, պետք է անեն այն քայլը, եթե ազատագրված չեն։ Հուգասու 15:20 է գրված, անառակ որդու վերաբերյալ է, ելավ և իր հորը գնաց։ 19 խոսքում ասում է, ես արժանի չեմ քեզի որդի կոչվելու, հաբակ ինձի քեզի վասկաններից մեկին պես էր է։ Այսինքն մենք մեզի կարևորը, որ մեր սրտի մեջ զգանք, որ մենք մեղավոր ենք, մենք արժանիք չունինք մեր հորը որդի կոչվելու, գոնե վասկանների մեկի պես էր է, խոնարհվենք, սա կոտրվածություն է և Աստված կասի մեզ, ես քեզի ընդունում եմ որպես իմ որդին, մոռանում եմ քո բոլոր արարքները, ես քո մեղքերը գցել եմ օվկիանոսի խորը։ Սիրելիներ, մեկ վկայություն եմ ուզում պատմել, մեկ եղբայր քարոզում է, ժողովրդի երակցիան ստուգելու համար, թե ժողովրդը լսում են, թե չէ, ինչի համար են փարթ տալիս, որտեղ դալիճում գտնվում են ոմանք, որ սովորություն են ստացել, ինչ ասում ես փարք են տալիս, ինչ ասում են փարք են տալիս, բայց կարող է բացասական բաների վրա է պարտան, եթե ուշադրես չեն լսում։ Մի եղբայր քարոզ է անում, փարք Աստծո, որ Աստված մեզ տվեց, փարք են տալիս, փարք Աստծո, որ երկիրը անծայրածիր է, փարք Տիրոջը, փարք Աստծո, որ օվկիանոս է ստեղծել, քույրիկներից մեկը ասում է փարք Աստծո, եղբայրը ասում է քույրիկ ջան, ես ինչ ասացի, որ փարք Աստծո, այսինքն դու քարոզ լավ չես լսում երևի, օվկիանոսի խորը, օվկիանոսը քեզի համար, այսինքն օվկիանոսը քեզի համար ինչ,
Օվկիանոսի ջրերը հավաքվել են, երբ որ Սարուցյալ օվկիանոսը ինվաստ չկար եւ Արարատյան լեռան գագաթին էր ջուրը, ասված մեծ մասը օվկիանոս խրգես, մեծ մասը ծովեր եւ մեծ մասն էլ հուսային եւ հարավային բևեր սառեցրեց։ Ես օվկիանոսին օվկիանոսի համար որ ասած դեղ երևի չլսեցիր, ասած եղբայրյան լսեցի։ Ես փարթ տվեցի նրա համար, որովհետև Աստվածի մեղքերը ծովի օվկիանոսի խորն է, անդունն է դե։ Այսինքն իմ մեղքերը չեն կարող դրանից էլի բարձրանալ։ Եղբայրը նոր ասում է, հա, սիրելի քույրիկ ջան, ճիշտ ես ասում։ Ես եմ մտածեցի, թե ուղղակի անուշադիր ես քարոզ լսելուց։ Դրա համար արժե Աստծուն փարտալ, որ մեր մեղքերը օվկիանոսի խորն են դե, հալելույա նրան։ Փարտիրոջը, սիրելներ, մի տարնակ նորից են չկավոր սկզբունքներին, որով ծառայություն կենեիք։ Ուրեմն, ինչ են է մարդու թշնամին, ինչպես հրաժարվել քո ինքնությունից, մարդու մտքից, կամքից և զգացմունքներից, գիտենալով հանդերձ, մարդը ծառայում է դրան, իրեն մտքին է ծառայում, որ միտք ապականում է ամբողջ մարմինը, կամքին է ծառայում, որ կամակոր է, ենթադրեցնում է և ստիպում է ուրիշներին, որպես իրեն կամքին ծառայեն, և իրեն զգացմունքները իրեն հաջելի է, և մարդկանց էլ է ուզում հրապուրել, որպեսզի այդ զգացմունքները իրեն մոտ ավելի փարտամանա, զարկանա։ Մարդը պիտի հրաժարվի։ Ուրեմն ինչ է պետք մարդուն։ Հռոմայեցի 8-րդ գլուխ 12-13 խոսքերը։ Ուրեմն պարտական ենք, եղբայրներ, քույրեր, ոչ թե մարմնին մարմնավորապես ծառայելու համար, եթե մարմնավորապես ծառայենք, պետք է մեռնենք, իսկ եթե հոգով մարմնի գործերը սպանենք, պիտի ապրենք։ Հիմիկվանից յուրաքանչյուրս ունի մտածելու ժամանակ և հակագրոհի անցնելով իրեն մարմնի ախտեղությունը մեկտի դնելով, հրաժարվելով մարդկային մտքից, կամքից և զգացմունքներից։ Ոչ մի պատճառ պիտի արգել չհանդիսանա մեզի փրկությունից զրկվելուն։ Բոլոր պատճառները անհիմն են, սիրելիներ, մենք վաղ կփոշմանենք։ Մենք պետք է Հռոմայեցիների 8-րդ գլուխ 21-ից մինչև 23 համարները ուշադրություն գրված է. Զիս տեղզվածները մինչև հիմա ապականության ծառայությունը ազատվելով Աստծո որդիներում փառավոր ազատությանը պետք է ասնին։ Քանզի գիտենք, թե բոլոր տեղզվածները կհառաչեն, ծնանելու ցավ կքաշեն, ոչ թե միայն անոնք, ապա մենք կալ, որ հոգի պտուղ ունինք, մենք մեր անձերի մեջ կհառաչենք որդեգրության, այսինքն մեր մարմնի ազատությունից, ազատությանը սպասելով, փառք Տիրոջը սիրելիներ։ Մենք պետք է ցավ քաշենք ապականության ծառայությունից ազատվելով։ Աստծո որդիների փառավոր ազատությանը հասնենք։ Այս պրոցեսը սիրելիներ հեշտ ու հանգիստ չեն ասնում։ Մենք պետք է սրա մեջ դժվարություններ ունենանք, պիտի հաղթահարենք էլ ուշտանող զորություն հասցնող Աստված է։ Քանզի գիտենք, թե բոլոր ստեղծվածները կառաջեն ծնանելու ցավ կքաշեն, ոչ թե միայն անոնք, ապա մենք էլ, որ հոգի պտուղ ունենք, մենք մեր անձերի մեջ կառաջենք որդեգրությանը, Աստծո որդեգրությանը, որ մեզի որդեգրել է Քրիստոս Հիսուսով, իրեն թափածայինով, մեր մարմնի ազատությանը սպասելով։ Ինչ հրաշալի է, որ Առաքյալը գրել է սահմանները, որ մեզի մտածելու շատ տեղիք է տալիս։
որ մենք անդադար մտածենք այս համաների վրա եւ պայքարենք, որպեսզի մենք ամբիծ եւ անարատ կանգնենք Հիսուս Քրիստոսի գալուստի ադենը, երբ որ կպիտի գա հրեշտակներով մեկտեղ։ Կարծում եք թե Սուրբ Գիրքը ինչու է ասում մեր մեջ բնակված հոգին նախանձի հսկում ունի, հագում ունի, Հակոբոս 4:5, մեր մեջ բնակվող հոգին նախանձի հագում ունի, շարունակ տարբեր բաներ է փնտրում, շարունակ տարբեր բաներ է փապագում մեր մեջ բնակվող հոգին։ Հակոբոս 4:6, Աստված անբարտավաններին հակառակ կգենա, բայց խոնարհներին շնորհ կտա։ Եթե մենք խոնարհությամբ, հավատքով, վստահությունով մենք ապրում ենք եւ մեր ուշադրությունը երկինքի արքայությունն է, Աստծո թակավորությունն է, Աստծո այդ ուրախությունը վայելելն է հավիտյանս հավիտենից, մենք պետք է անգամ ծնանելու չափ ցավ քաշենք, որպեսզի Քրիստոսը մեր մեջ ձևավորվի, ամեն։ Այդնության 6:9, ես ինչու համար ասացի մեր մեջ բնակվող հոգին տարբեր մարդկային հոգին տարբեր բաների է փապագում, նախանձի է փապագում, նախանձի։ Ուրեմն, երբ որ 5-րդ կնիկը բացվեց, աթոռի տակ տեսան մերած հոգիները, որոնք Աստծո խոսքի համար սպանված էին, եւ մեծ ձայնով գաղագեին, ով արտար ու ճշմարիտ Հայր, մինչև երբ մեր վրեժը պիտի չլուծես երկրի բնակիչներից, այսինքն որոնք որ մեզի սպանել են, անարգել են, մենք անարգվել ենք քո անվան համար, եւ Տերը նաս տվեց մի քիչ մել հանգչեք, մի քիչ մել սպասեք, մինչև ձեր եղբայրները, ձեր ծառայագիրները ձեզի նման լինեն, որոնք որ Աստծո խոսքի համար պիտի սպանվին։ Այսինքն ժամանակ մեր սպասեք։ Այն հոգիները, մարդկային բոլոր հոգիները, անգամ որ նրանք մերել են Աստծո փառքի համար, սպանվել են, այդ հոգիներն են ողակալ, որ բողոքում են, երբ պիտի մեր վրեժ չլուծես։ Սիրելիներ, ինչ եք կարծում, եթե մարդը մարդկային հոգին սովորեր Սուրբ Հոգուց, ինչպես Սուրբ Հոգին ասում է, ուրախացիր, որ մենք Աստծո որդի ենք, եթե նա սովորած լիներ, որ ողակալված կմնար, ինչ եք կարծում, իհարկե ոչ։ Բայց քանի որ մենք մարմնով հոգո մարմնի գործերը սպանել ենք, միայն Աստված դրա համար է մեզի հավանելու։ Արագած 6:16-20, Տերը 6 բաներից կզզվի, և 7-րդը նրա աչքերը առաջ պիղծեն։ 7 բաներ կան, որ Աստուն զզվելի է։ Անբարդավան աչքեր, անբարդավան այսինք գոռոզ աչքեր, սդախոս լեզու, անմեղ այրուն թափող ձեռքեր, չար խորհուրդներ հնարող սիրտ, սդության խոսող անիրավ վգա, եղբայրների մեջ կռիվ ցանող մարդ։ Սիրելի հոգիներ, յուրականչուրդ, երբ որ լսում եք այս խոսքերը, Արագած 6:16-20 համարները,
Որտերը ես վեց բաների ծզվում է, 7-րդը նրա աչքերի առաջ պիղձ է։ Անպարտավան աչքեր, գորոզ աչքեր, կակում ես գորոզություն։ Որ դու քեզի ավելի բարձր ես տեսնում, քան թե եղբորդ։ Կամ դու քեզի ավելի լավ ես տեսնում, քան թե քո ազգականին։ Եղբորի, սինիգա դու ունիմ հավատքի մեջ եղբորդ, որը եկեղեցում մենք եղբայր քույրեր ենք։ Սդախոս լեզու, սդախոսությունը սիրելն էր, սարսապելի մեղք է։ Արտարությունը բարձրացնում է մի ազգ, բայց մեղքը անարգանք է ժողովրդին։ Իշկան, որ հիշում եմ, Արագած 14:27-ն է։ Վաղուշ չեմ նայեթ համարը, կարող եմ մորացած լինեմ։ Չարություն ընելու համար շուտ վազդող ոտքեր։ Եվ որ մենք մի բան լսում ենք, մենք փոխանակտե ավետարան ճագան կոշիններ հակնենք, անիրավության կոշինները հակներով հաջախում ենք քրոշ կամ եղբոր հավատացյալի տուն և սկսում ենք բողոքել, մեր բողոքի տոբրակն ենք բացում, եղբոր քրոջ հանդեպ։ Անմեղ այրուն թափող ոտքեր, չարություն ընելու համար շուտ վազդող ոտքեր, սդության խոսող անիրավ վգա, որ մենք եղբոր սդությունը սկսում ենք ավելի ամրապնդել, հավաստիացնել, որ նա ճիշտ է ասում։ Մենք ճշտին սուտ ենք ասում, սուտին էլ ճիշտ ենք ասում։ Դա Աստծո մոտ զզվելի է։ Եղբայրների մեջ կռիվ ցանող մարդ, որ եղբայրների մեջ տարակուսանքներ և վիճաբանություններ ենք ստեղծում։ Դուք ուշադիր եղեք, սիրելի ժողովուրդ, ես աղաչում եմ ձեզի, հին մարդը իրեն գործերով ձեր վրայից հակեք, հանեք, Քրիստոսը հակեք ձեր վրա, որ արտարությունով, սրբությունով, ճշմարտությունով ստեղծված է։ Այստեղ կարևոր մեկ քայլ կա յուրականչուրիս, դա ի՞նչ քայլ է։ Մենք բոլոր սեր բաստողումներ ունենք, ունենք թերություններ, խոստովանվենք Աստծո առաջ։ Բայց այստեղ Արագած 3-րդ գլուխ 5-րդ 6-րդ խոսքում գրված է, բոլոր սրտովը տիրոջը ապավինիր ու քո իմաստությանը մի վստահիր, քո բոլոր ճանապարհների մեջ ճանաչիր նրան։ Մարդկային իմաստությունը տանում է կործանման, մարդային իմաստությունը սիրելն էր, մարդկային ճշմարտությունը, դրանք բոլորը Աստված Եսայի մարգարության 64:6-ում գրված կեղդոտ փալասին նման է։ Հրաժարվեք ձեր մարդկային ճշտից, միայն Քրիստոսի ճիշտն է ճշմարտություն, որովհետև նրանք, ովքեր հրաժարվում են, Եսայի 40:31-ում գրված է, տիրոջ ապավինողների ուժը պիտի նորոգվի, անոնք արծիվների պես թևերով վեր պիտի ելնեն, պիտի վազեն, պիտի չթուլնան, պիտի քայլեն և պիտի չոգնին, ուժը պիտի նորոգվի։ Սաղմոս 128, տիրոջ վախեցող մարդը այսպես պիտի օրհնվի։ Սիրելիներ, մենք հասկանանք, կարոտենք, որ Աստծո խոսքը բացվում է ձեզ։
Սրանք բոլորը մեկ-մեկ մարգարիտ խոսքեր են, մեկը մեկի շարունակությունը, մենք ռիալ հասկանանք ես խոսքերի իմաստը։ Ուրեմն զգուշանանք ինչպես ուրիշները, հապա ատուն և զգաստ լինենք, որ Պողոս Առաքյալը գրել է առաջի Թեսաղոնիկեցի 5:6-ում։ Զգաստ լինենք, զգաստությունը մարդուն տանում է համբերության։ Հակոբոս 5:7-ի ստաց. Ուստի համբերող եղեք, ինչպես Տիրոջ Գալուստը, մինչև Տիրոջ Գալուստը, եթե երկրագործը սպասում է երկրի պատվական պտուղին, անոր համար համբերությամբ կսպասի առաջին և վերջի անձրևները առնե։ Դուք էլ համբերող եղեք, համբերությունն է ձեզ սրտերնի հաստատ բռնելով, որովհետև Տիրոջ Գալուստը մոտ է։ Զիրար մի տրտմեցրեք, որպեսզի չդատապարտվիք, հապա դատավորը դրան մոտ կանգնած է, գիտե, տեսնում է և լսում է ամեն բան, բաց և այդն է նրա աչքերի առաջ, որին պիտի տրվի մեր հաշիվը, թող Տերը փառավորվի սիրելիներ։ Որովհետև գիտեցեք, յուրաքանչյուրս է, որ գրված է հայտնության 21:27-ում, երկինքը բնավ անմաքրություն պիտի չմտնե։ Ոչ ալ սդություն և պղծություն անող։ Եթե սդություն կենես, պղծություն կենես, փակ է երկինքը քեզի համար։ 22:15, դուրսը պիտի մնան։ Շուները, կախարդները, ասին շնացողները, ովքեր աշխարհին բարեկամ են, Հակոբոս 4:4-ում է գրված, որ նրանք շնացողներ են կոչում, եթե աշխարհի հետ ես բարեկամություն անում։ Կախարդները, պորնինգները, սպանություն անողները, սիրելի կանայք, մեծամասնությամբ ձեզի է վերաբերվում, որ տեսնությունը ձեր մեջ հաստատ լինի, ոչ մի արկելքների, ոչ մի պատճառների մի տրվեք, երևույթը թող ձեզի չքծե, ոչ էլ ձեզ սրտերի մեջ եղբայրներին ադեք։ Սա էլ է կոշում սպանություն, սա արդեն կոշում է բոլորի համար, եղբայրների և քույրերի համար։ Ոչ էլ սպանություն գործողմը, եթե կուսրդի մեջ եղբորը չես սիրում, մարդասպան ես, և մարդասպանը երկինքի արկայություն չի մտնելու։ Եվ այն ամենը, որոնք սդություն կնեն, սդություն կսիրեն էլ, կսիրեն որ կնեն։ Ուրեմն մենք դրանից պետք է հրաժարվենք սիրելիներ, որովհետև առանց հրաժարվելու, առանց մեր անձը դաստիրակության և վերափոխման վերեստին ծննդյան երկինքի արկայությունը մեզի համար փակված է։ Օրինակ վերցնենք Քրիստոսից։ Առաջի Պետրոս 2-րդ գլուխ 21:24 խոսքերը։ Դուք այս բանի համար կանչվեցաք, Քրիստոսն էլ մեզի համար չարչարվեցավ ու մեզի օրինակ թողեց, որպեսզի իր շավիրներին հետևենք, իր քայլերին հետևենք։ Այն մեղ չգործեց, իր բերանի մեջ նենգություն չկար, կնախատվեր և փոխայինը չէր նախատեր, կչարճարվեր և սպարնալիք չեր ըներ, հապա ինձինք արտար դատավորին կհանձներ։ Քրիստոսը այդպես էր վերաբերվում։ Հովհանես Առաքյալը իրեն առաջի թղթում, առաջի Հովհանու 4:17-ում գրում է, ինչպես էր ինքը, այսինքն Քրիստոս, մենք էլ Քրիստոսին նման այս աշխարհի մեջ։
պետք է վարվենք այդպես։ Պողոս Առաքյալը մեզի նման մարդ էր, բայց երբ որ Քրիստոսը կանչեց, հետագայում իհարկե նա գնաց և հետագայում հասավ իմ վիճակին, որ կարող է ինքը անգամ, մենք չենք էլ համարձակվում այդպիսի բաներ ասենք, բայց Պողոս Առաքյալը առաջնորդություն ունենալով նա հասել էր հասակին և ասում էր առաջի Կորինթացի 11 առաջինում, ինձի նմանվեք ինչպես ես Քրիստոսին։ Այդ նմանվելը Քրիստոսին շատ կարևոր նշանակություն ունի, այսինքն նա ապրում էր այնպես, ինչպես Քրիստոսն էր ապրում, նա շփվում էր մարդկանց հետ այնպես, ինչպես Քրիստոսն էր շփվում, նա իրեն անձի օգուտը շահը, եկամուտը չէր փնտրում, նա իրեն անձը ատում էր, բայց եղբոր անձը սիրում էր, և նա կարող էր ասել, ինչը կարող էին զատել Աստծո սիրից, Հռոմայցի 8:35-ից, հալածանքը, նախադինքը, տառապանքը, սովը, սրածությունը, ոչ մի բան չէր կարող զատել, նա ասել էր այդ հասակին, յուրականչուր հոգևոր, հավատացյալ, որ ուզում է երկինք գնալ, պետք է ստանդարտներին համապատասխանի, ես իմ իվանես ձեզի ասում եմ, մենք բոլորս էլ, որպես հավատացյալներ, մենք բոլորս էլ, մեզի համար մտածում ենք, աղոտում ենք, պայքարում ենք Աստծո օգնությամբ, Սուրբ Օգու զորությամբ, որպեսզի հասնենք այդ վիճակին, որ մենք էլ ասենք Գաղատացի 6:14-ում գրված, աշխարը ինձի համար խաչը ելած է, ես էլ աշխարի համար, այսինքն իմ մեջ ձգտող, իմ մեջ որևիցե աշխարհից բան չկա, որ իմ մարմին, իմ միտքը, իմ զգացմունքը հրապուրե, մենք պետք է ասենք այդ հասակին սիրելներ, երիտասարդը իրեն երիտասարդության ընթացքի իրեն ձևով է մտածում, ծեր իրեն ծերության ձևով է մտածում, և յուրականչում մարդու միտքը ապականում է իրեն մարմինը, հրաժարվենք այդ ապականությունից, հագնենք Հիսուս Քրիստոսը, ինչպես Պողոս Առաքյալն ասում է Գաղատացից 2:20-ում, երկրորդ մասից, բայց ես, որ հիմա մարմնովս կապրիմ, Աստծո որդու հավատքովը կապրիմ, որ զիս սիրեց իր անձը ինձի համար մատնեց, մանվան մատնեց, մենք որ ապրում ենք Աստծո որդու հավատքովն ենք ապրում, որ ինքը մեզի սիրեց և ինքը իր անձը մատնեց որպես անուշահոտ պատարագ զոհ լալու Աստծո, Փարտիրոջը սիրելներ, ես հավատացած եմ միայն այն մարդկանց, ես քարոզի միջոցով, որ նրանք այսուհետև իսկ պայծ սկսյալ իրենց անձը կնծային Աստծո որպես կենտանի զոհ, ինչպես գրված է Հռոմայցի 12:2 խոսքում, որը լինի մեր ամենօրյա բանավոր պաշտոնը, ընծայենք Աստծուն որպես կենտանի զոհ, Տերը զորացնե ձեր ավատքը, Տերը ավելացնե ձեր ավատքը, Տերը ձեզի աղոտքի հոգի տա, յուրականչուր ինձանից սկսյալ, որ մենք տանելին նման ժամերով աղոտ կանենք, Տիրոջ երեսը փնտրենք, և մենք Աստծո հետ վայելենք նրա ներկայությունը, ես խնդրում եմ Տիրոջը, և ոչ թե միայն ինձի համար, ձեզի համար էր, որպեսզի Աստծո խոսքը մեր մեջ առաջանա, մենք աճենք, և ասենք այն ուրախությանը, որ սպասում է, որ շուտով կասի Քրիստոս մեզի, քիչ բանի մեջ հավատարիմ մնացի, շատ բաների վրա պետք է ծնեմ, մտի օրս ուրախության մեջ, թող Տերը փառավորվի, զորանա, և Տիրոջ անունը մեծարվի, ամեն։